երկիրը արդար ու ճշմարիտ են ուղիները քո սուրբ թագավոր ով չի վախենա ու չի բարավանի քեզ միայն դու Եսուս ողջ ազգերը խոնարհվեն քո առջև Տեր Հիսուս միայն դու Եսուս Սուրբ ես Սուրբ ես միայն դու Եսուս Սուրբ ես Սուրբ ես Տեր Հիսուս միայն դու Եսուս Մեծ ու հրաշալի են քո գործերը Տեր Փառքով դելեցված երկիրը Արդար ու ճշմարիտ են ուղիները քո սուրբ թագավոր ով չի վախենա ու չի բարավանի քեզ միայն դու Եսուս ողջ ազգերը խոնարհվեն քո առջև Տեր Հիսուս միայն դու Եսուս Սուրբ ես Սուրբ ես միայն դու Եսուս Սուրբ ես Սուրբ ես Տեր Հիսուս միայն դու Եսուս Սուրբ ես Սուրբ ես միայն դու Եսուս Սուրբ ես Սուրբ ես Տեր Հիսուս միայն դու Եսուս Տեր Հիսուս միայն դու Եսուս Տեր Հիսուս միայն Հենց սկզբից Աստծո խոսքից մեկ համար պիտի կարդանք, որպես այսօրվա նյութի բնաբանը, այն ոչ միայն սկզբնակետ է, starting point, այլ այդ մեկ համարի մեջ այսօրվա ամբողջ նյութը խտացած է, amazing, զարմանահրաշ է, եկեք կարդանք, Մատթեոս ավետարան, 13-րդ գլուխ 33 համարը, Ուրիշ առակ մնալ Տեր Հիսուս ասաց իր աշակերտներին, երկնքի թագավորությունը խմորի նման է, որ կինը առավ 3 գրիվ ալյուրի մեջ պահեց, սա չափ է, 22 լիտր, միջև բոլորն ալ խմորեցյան։ Առաջի հայացքից բավականին պարզ մի առակ է, սակայն եթե փորձենք մեջը խորանալ, կտեսնենք, որ բավական ճանապարհ պիտի անցնենք։ Ուրեմն այստեղ ինչ ենք տեսնում, խմոր, որ խմորվում է, եւ այն կոչվում է ինչ, թեթ խմոր, ռուսերենով դրոժի, բայց գիտեք, նման օտարածին բառեր հայերենի մեջ մտածել վերջին հանել են դրոշ։ Ռուսերեն նաև գործածում են զակվասկա բառը,
անգլերենով yeast։ Ուրեմն մի կին խմոր սարքեց, ամբողջ զանգվածը խմորվեց։ Գործ ունենք հացաթխման պրոցեսի հետ։ Ինչ անենք, վարպետ հաստուխի հրավիրենք, թող գա մեկնաբանի, թե այդ ամբողջ գործընթացը ինչպես է կատարում։ Պետքություն չունենք, այնքան տեղեկատվություն կա, հացը մի սննդամթերք է, թխված խմորիչով, yeast-ով, դրոժով, թթվեցմամբ հասունացած խմորից։ Խմորը պատրաստում են ալյուրից, ջրից եւ աղից, երբեմն ավելացնում են շաքար, յուղ, կաթ։ Խմորի պատրաստման ընթացքում տեղի ունենում խմորիչի բջիջների ակտիվացում եւ բազմացում։ Այսինքն մի փոքր խմորը ամբողջ զանգվածը խմորում է։ Ովքեր որ տանը հաց են թխում կամ աշխատում են հացաթխման ոլորտում, հացի փռում, այս ամբողջ պրոցեսը շատ լավ գիտեն։ Մի կին խմոր է պատրաստում։ Պարզ է, ինչի համար է դա։ Հաց թխելու համար։ Ինչ լավ բան է, չէ՞։ Հաց է թխում, բարիք է։ Հացը համարյա թե բոլոր ժողովուրդների մոտ համարվում է համար մեկ ամենակենսական, ամենակարևոր սնունդը։ Բացառությամբ Արևելյան Ասիայի մի շարք երկրների, Հնդկաստան, Չինաստան, Թայլանդ, Կորեա, ասենք Վիետնամ, որոնց համար առաջինը որն է հանդիսանում բրինձը։ Պարսկաստանում թեև բրինձը շատ տարածված է, նախապատմությունը տալիս են բրինձին, բայց իրենց հանրայց սանգյակը ինչով պիտի սարքեն։ Անշուշտ որ հացահատիկով, ալյուրով։ Մարդիկ պատերազմների միջով են անցել եւ գոյատևել են ինչպես ասում են, միայն ցամաք հաց են ծամել, որովհետեւ ուրիշ ուտելիք չի եղել։ Ուրեմն այս առաքին ինչ բացատրություն պիտի տանք։ Նախ քննենք, թե ինչ բացատրություններ են տրվում։ Օրինակ, որ այդ խմորը ամբողջությամբ խմորվեց, նշանակում է ամբողջ աշխարհը պիտի դառնա քրիստոնյա։ Ամենահեշտ պատասխանը, ինչ լավ է, չէ՞ այդպես լինի։ Զավեշտ է սա։ Ամենասխալ բացատրությունն է։ Անգամ քրիստոնյա կոչվողները քրիստոնյա չեն, որտեղ իրապես Քրիստոսին չունեն, սրտի փոփոխություն չունեն, միայն անվանական քրիստոնյաներ են։ Այսինքն բացատրում են, որ խմորը դրական իմաստով է գործածված, եթե այդպես է, Աստծո խոսքի ամբողջ ընթացքում այն հետևողական պիտի լինի, չէ՞, consistent կամ последовательный ռուսերենով։ Երբ քննում ենք, հայտնաբերում ենք հակառակը, որ խմորը կամ թթխմորը բացառապես բացասական իմաստով է գործածված։ Այն ներկայացնում է մեղքը, այն ներկայացնում է չարը։ Տեղափոխվենք հին ուխտ եւ կարդանք մի քանի համարներ, սկսենք Ելից գրքից, Ելից 12-ի 15-ը։ Աստծո հրամանն է տրված. 7 օր բաղարջ պիտի ուտեք, անխմոր հաց։ Առաջին օրը պետք է ձեր տնտերեն դուրս ձգեք խմորը, վասնզի առաջին օրեն մինչև 7-րդ օրը, ով որ խմորյալ հաց ուտե, այդ անձը Իսրայելեն պիտի կորսվի։ Դրականորեն է գործածված, տեսնում եք, բացասական իմաստ ունի։ Խմորը այստեղ ներկայացնում է մեղքը։ 19-20 համարները, նույն Ելից 12-րդ գլխի, 7 օր տնտերնիդ խմոր պիտի չգտնվի, քանզի ով որ խմորյալ հաց ուտե, այն անձը Իսրայելին պիտի կորսվի, օտարականը լա թե բնիկ։ Խմորյալ բանը պիտի չուտեք, ձեր բոլոր բնակությունների մեջ բաղարջ պիտի ուտեք միայն։
Ուրեմն խմորը խորհրդանշում է մեղքը եւ Աստծո կողմից այս հրամանը շատ խստությամբ էր տրված։ Եվս մեկ համար Ելիս 13-րդ գլխից եւ 7 համարը Այն 7 օրերի մեջ բաղարջ պիտի ուտվի եւ քովդ խմորյալ հաց պիտի չտեսնվի, ոչ ալ քո քովդ խմոր պիտի տեսնվի քո բոլոր սահմաններիդ մեջ։ Ասում է, եթե գործածես այդ օրերի մեջ խմորյալ հաց, պիտի կորսվես ժողովրդի միջից։ Պատահական չէ, որ Պողոս առաքյալը Կորինթացիներին գրեց հետևյալը, մի քանի վայրկյան հետո կկարդանք։ Կորինթոսը հանրահայտ էր իր մեջ եղած մեղքով, անօրենություններով, եւ ասում է ձեր մեջ այնպիսի մեղքեր կան, որ անգամ հեթանոսների մեջ չկան, եւ առաքյալը բազմաթիվ տեղերում դատապարտելի խոսքեր են նրանց գրում։ Նաև կարդանք Կորինթացիներին գրած առաջին նամակի 5-րդ գլուխ 6-ից 8 համարները։ Արդ ձեր պարծենալը աղեք չէ։ Ինչի համար են պարծենում, որ այս մեղքերն ենք արել։ Եթե 5-րդ գլխի սկզբից կկարդակ, անգամ հարմար չեն գտնում այդ բաները կարդալու, այդ կարգի մեղքեր կար իրենց մեջ։ Չգիտեք թե քիչ մը խմորը, այսինքն մեղքը, բոլոր զանգվածը կխմորե, այսինքն 1, 2, 3-ի այդպիսի ունեցած մեղքերը կարող են վարակիչ լինել նաև ուրիշների համար։ Հեռացրեք հին խմորը մեկդի, որպիսի լակ նոր զանգված Քրիստոսով վերստին ծնված նոր զանգված, առանց թթխմորի, առանց մեղքի։ Վասնզի Քրիստոս մեր զատիկը մեզ համար զոհվեց, ուստի տոն կատարենք ոչ թե հին խմորով, ոչ թե մեղքով, եւ ոչ էլ չարության եւ անզգամության խմորով, այլ անկեղծության, ճշմարտության անխմոր հացով։ Ձեզ համար հավելյալ կարդալու Ղևտացիների 2-րդ գլուխ 11, 2-րդ օրինաց 16-ի 4-ը։ Ուրեմն հետևողականորեն consistently Աստծո խոսքի մեջ տեսնում ենք, որ խմորը ներկայացված է որպես մեղքը, որպես չարիքը։ Քրիստոսի եկեղեցին, երբ որ հաստատվում էր, եւ դրա մեջ առաքյալները անզուգական իրենց դերակատարություն ունեցան, գործուն մասնակցություն ունեցան բազմաթիվ եկեղեցիների հաստատվելու, դա առաջին դարն էր եւ հսկայական մարտահրավերների առջեւ են կանգնած։ Իրենք էլ եւ նաեւ քրիստոնյաները ոչ միայն ֆիզիկական հետապնդումների, ճնշումների են ենթարկվում, նրանց մահվան են դատապարտում, այլ նաեւ իրենց մեջ թափանցել էին մարդիկ, ովքեր հրյամիտ էին, օրենքի դարաշրջանից բերել էին իրենց հավատալիքները եւ պարտադրում էին քրիստոնյաներին, որպեսզի օրենքը նրանք պահեն։ Եվ գիտություն չունեցող հավատացյալներ, աջ ու ձախ ձեռքի տարբերությունը չիմացող, շուտով նրանց ազդեցության տակ էին ընկնում։ Պողոս առաքյալն էլ մի քանի տեղերում զգուշացնում է ասելով, որ իմ ձեր մեջից ելնելուց հետո հափշտակող գայլեր ձեր մեջ պիտի մտնեն, որ հոտին չպիտի խնայեն։ Այդ եկողները ասում են, օրենք Աստված տվեց, չէ՞, այո, հետևաբար պատվիրված է օրենքը պահելու, օրենքն էլ պիտի պահեք, պիտի թլպատվեք էլ, մյուս կողմից էլ հավատացեք Քրիստոսին։ Օրենք եւ շնորհք իրար հակադիր են, չեն կարող զուգահեռաբար ընթանալ։ Դրա համար գրված է, օրենքի վախճանը Քրիստոս է ամեն հավատացյալի փրկության համար։ Այլ կերպ ասած, օրենքի գործերով մինչև այսօր որևէ մեկը չի արդարացել։ Մեր արդարությունը Քրիստոսին հավատալուց եկավ։ Պողոս առաքյալը շատ մտահոգ էր
մանավանդ գաղատացիների համար եւ նրանց գրում է հետեւյալը գաղատացիներին գրած նամակի 5-րդ գլխի առաջի 9 համարները Ամուր կեցեք այն ազատությունով որով Քրիստոս մեզ ազատեց եւ նորից ծառայության լծի տակ մի մտեք այսինքն օրենքի դատապարտությունից ազատագրված եք այլևս օրենքի տակ մի մտեք Ահա ես Պողոսս կսեմ ձեզի եթե թլպատվեք Քրիստոս ձեզի օգուտ չներ Դարձյալ ամեն թլպատվող մարդու կհայտնեմ թե պարտական է բոլոր օրենքները կատարել խափանված եք Քրիստոսից եւ շնորհքից ընկած եթե օրենքով եք փորձում արդարանալ Վասնզի հոգիով կսպասենք արդարության հույսին հավատքով Վասնզի Քրիստոս Հիսուսի մոտ ոչ թլպատությունը մի բան կարող է ոչ անթլպատությունը հապա հավատք որ սիրով կգործադրվի Դուք աղեք կվազեք ձեզ ով ետ կեցուց որ ճշմարտությանը չհնազանդեք Այսինքն շնորհքին եք եկած Ովքեր եկան ձեզ խաբեցին, որ նորից օրենքի դատապարտության տակ մտակ։ Այս դրդումը անկետ չէ, Քրիստոսից չէ, որ ձեզ կանչեց։ Քիչ մը խմորը ամբողջ զանգվածը կխմորե։ Քիչ մը սխալ վարդապետությունը, մեղքը, հանցանքը, վարակի չէ, ամբողջ զանգվածին կարող է խմորել։ Տեր Հիսուս բազմիցս զգուշացրեց տարբեր խմորների եւ խմորողների դեմ։ Մի շարք պարագաներում այն որպես սուտ վարդապետություններ, որոնք սուրբ գրքի հետ որևէ աղերս չունեն։ Իսկ այս պարագային Ղուկասու 12-րդ գլուխ եւ առաջի համար։ Ամենից առաջ Ձեզ զգուշ պահեք փարիսեցիների խմորից, որը ինչը կեղծավորություն։ Ինչ է կեղծավորություն։ Երկերեսանություն, երեսպաշտություն, քծնանք, շողոքորթություն, մարդահաճություն։ Մանրամասնության համար դիտել, թե ինչ է կեղծավորությունը, կեղծավոր մի եղիր քարոզախոսությունը հայտնության YouTube-ի ալիքով։ Լավ, ինչու՞մ է կայանում փարիսեցիների կեղծավորությունը։ Ախր մի բան չի, որ ասենք ու անցնենք։ Իրար հետևից շարված, մի ամբողջ գլուխ, մի քանի համարներ կարդանք, Մատթեոս 23-րդ գլուխ 13-ից 15 համարները նախ։ Վայ ձեզ կեղծավոր դպիրներ ու փարիսեցիներ, որ երկնքի թագավորությունը մարդկանց առջև կգոցեք եւ դուք չեք մտնում եւ մտնողներին էլ թույլ չեք տալիս որ մտնեն Վայ ձեզի կեղծավոր դպիրներ ու փարիսեցիներ որ որբեբանիների տները կուտեք ու մարդունց երևնալու համար աղոթքը կերկարացնեք Այսօր համար ավելի դատապարտություն պիտի ընդունեք Վայ ձեզի կեղծավոր դպիրներ ու փարիսեցիներ որ ծով ու ցամաք կպտտիկ մեկը նորահավատը լալու ու երբ լա զանիկա ձեզ մե երկու անգամ ավելի գեհենի որդի կնեք Տեսնում եք որոշակի նմանություն ներկայիս ժամանակներում ինչեր են կատարվում Փակագծերը կարծում եմ դուք կարող եք բացել բավականին հեշտությամբ նաև 25-ից 28 համարները Վայ ձեզ կեղծավոր դպիրներ ու փարիսեցիներ, որ գավաթի ու պնակի դուրսի կողմը կմաքրեք, բայց ներսեն հափշտակությամբ եւ անիրավությամբ լեցունեք։ Կույր փարիսեցի, առաջ գավաթի ու պնակի ներսի կողմը մաքրի, որպեսզի անոց դրսի կողմն էլ մաքուրը լա։ Վայ ձեզի կեղծավոր դպիրներ ու փարիսեցիներ, որ նմանվում եք ծեփած գերեզմանների, որոնք դուրս են գեղեցիկ Երևան, բայց ներսից մեռելների ոսկորներով եւ ամեն կերպ պղծություններով լեցուն են։ Նույնպես դուք դուրս են մարդկանց արդար եք երևում, ու ներսից կեղծավորությամբ եւ անօրենությամբ լեցուն եք։ Ինչպիսի ապտակ։ Միայն փարիսեցիների խմորներ վտանգավոր։ Բանից պարզում է
ուրիշ խմորներ էլ կան։ Ուրեմն խմորը մեկ անգամ եւս ճշգրտենք, մեղքը, հանցանքը, սխալ վարդապետությունները եւ այն ամենը, ինչ որ Աստվածայինին հակառակ են, Աստծո խոսքի մեջ ներկայացված է որպես խմոր։ Մատթեոս 16:16-ում Տեր Հիսուս հետևյալ ասաց իր աշակերտներին. նայեցեք ու զգուշացեք փարիսեցիների ու սադուկեցիների խմորից։ Ավելացավ եւս մի բան, չէ՞։ Շատ շատերը Տեր Հիսուսի խոսքը ուղղակի ձևով էին հասկանում, որ խմոր ինչ կապ ունի։ Խմորից ինչի զգուշանանք։ Այդ նույն վիճակի մեջ հայտնվել էին նաև Տեր Հիսուսի աշակերտները։ Եկեք կարդանք Մատթեոս 16-րդ գլուխ 7-ից 12 համարները։ Անոնք իրենց մեջ կխորեին եւ կսեին. հաց չբերեցիք մեզ հետ։ Իսկ Հիսուս անոնց խորհուրդը գիտնալով սավ անոնց. ձեր մեջ ինչու կխորիք, թե թերահավատներ, թե հաց չառանք։ Տակավին չհասկացաք եւ չեք հիշեր 5 նկանակը 5000-ին ու քանի կողով վերցուցիք, ոչ էլ 7 նկանակը 4000-ին ու քանի զամբյուղ վերցրիք։ Ինչպես չեք հասկանար, թե ես հացի համար չսի ձեզի, փարիսեցիների եւ սադուկեցիների խմորից զգույշ կենալ, այն ատեն հասկացան, թե հացի խմորեն զգուշանալու չսավ, հապա փարիսեցիների եւ սադուկեցիների ինչից վարդապետությունից, նրանց դավանանքից, նրանց հավատալիքներից։ Ովքեր են սադուկեցիները։ Քրիստոսից առաջ 3-րդ դարում Սադովկ անունով մեկը ելավ եւ աղանդի հիմք դրեց։ Նոր մտածողություն։ Սրանք կոչվում էին անկաշկանդ փիլիսոփաներ, այսինքն իրենց մտքից ինչ որ անցնում էր, այն էլ բերում էին, բայց խորամանկությամբ ինչ էին արել, կցվել էին հուդայիզմին, մտել էին հասարակության մեջ, չէին հավատում հրեշտակների գոյությանը, դրախտի եւ դժոխքի իրական վայր լինելուն։ Ասեք, էլ ինչի էին հավատում, հա։ Սակայն Սատանան շատ լավ հարմարեցրել էր իրենց ազգային էլիտան, այսինքն իշխանական կազմը, հարուստները, չէ՞ որ սա շատ ավելի ընդունելի հավատալիքների մի ամբողջ բյուր էր, որ իրենց բերել էին։ Ընդունված էին նրանց կողմից, անգամ իրենց ազգային ժողովի անդամներից ոմանք սադուկեցիներ են։ Եկեք կարդանք Գործ Առաքելոց 23-րդ գլուխ 6-ից 9 համարները։ Ուրեմն Պողոս առաքյալին քանայական կազմը փարիսեցիները հավաքել են, որ դատեն։ Պողոս առաքյալ երկնային իմաստությամբ լեցուն մեկը, տեսեք ինչպես պատասխան տվեց։ Պողոս գիտնալով, որ մեկ կողմը սադուկեցիներ են եւ մյուս կողմը փարիսեցիներ, կաղաղակեր ժողովրդի մեջ, մարդիկ եղբայրներ, ես ինքս փարիսեցի եմ, փարիսեցու որդի, մեռելների հարության հույսի համար կդատվիմ, երբ ասիկա սավ, այսինքն մեռելների հարություն, փարիսեցիների եւ սադուկեցիների միջև երկպառակտություն ընկավ եւ բազմությունը բաժանվեց։ Իր դեմ էին բոլորը, կռիվը ընկավ նրանց մեջ։ Քանզի սադուկեցիները կսեն, թե հարություն չկա եւ ոչ հրեշտակ, ոչ էլ հոգի, բայց փարիսեցիները երկուսին էլ դավանում էին։ Իրենց լարած աղեղը իրենց խոցեց։ Այդ բումերանգը, որ նետեցին, իրենց եկավ։ Պողոս առաքյալի դեմ էին լարված, իրենց մեջ հակառակություն ընկավ։ Ուրեմն սադուկեցիները չէին հավատում քրիստոնեության ամենաարմատական ֆունդամենտալ հավատալիքներից մեկին, մեռելների հարությանը։
Եթե մեկը իրեն համարում է քրիստոնյա, Տեր Հիսուսի ասած բոլոր խոսքերը ընդունում է, գիտենք, որ վերջում կդուրս գա, որ առերևույթ է, իրական չէ։ Հավատում եմ Հիսուսին, անպայմանորեն, բայց չի հավատում մեռելների հարությանը, իր հավատքը դատարկ է։ Այն փրկարար հավատք չէ, որտեղ մեռելների հարությունը քրիստոնեության հիմքն է։ Մենք ինչի համար ենք Աստծուն հուսացել, որ այս կյանքի մեջ մեզ բարիքներ տա, առողջ ապրենք, մեր ընտանիքները լավ լինեն, այս ամեն բաների համար։ Եթե այդպես է ու մեռելների հարություն չկա, մենք ամեն մարդկանցից ավելի խղճալի ենք, բայց սա փաստ է, որ Քրիստոս մեռելներից հարություն է առած եւ մահը նրա վրա իշխանություն չունի եւ ովքեր որ Քրիստոսին հավատան, թեև մեռնեն, պիտի ապրեն ու հավիտենական կյանք պիտի ունենան։ Ասա է մեր հավատալիքը։ Սադուկեցիներ, այ խղճուկ արարածներ, չեք հավատում մեռելների հարությանը։ Սադուկեցիները եւ փարիսեցիները մի օր եկան, որ Տեր Հիսուսին փորձեն։ Կարող եք գտնել այդ բանը Մատթեոս 22-րդ գլխում եւ Ղուկաս 20-րդ գլխում։ Եկան այսպես, որ Մովսես ասաց, եթե մեկը առանց զավակի մնա, իր եղբայրը թող այդ կնոջը առնի, այսինքն նրա հետ ամուսնանա, որպեսզի զավակ ապահովի։ 7 եղբայրներ կային, հերթով այդ կնոջ հետ ամուսնացան, 7-ն էլ մահացան։ Հիմա հարության ժամանակ, չէ՞ որ ծաղրում էին հարությունը։ Այդ 7-ից որ մեկը այս կնոջ ամուսինը պիտի լինի։ Հիսուս ասաց 29 համարն է սա։ Դուք մոլորված եք, ոչ գրքերը գիտեք, ոչ էլ Աստծո զորությունը։ Կին առնել, երկան տրվել չկա հավիտենականության մեջ, այլ բոլորը հրեշտակների նման են։ Ինչ է սա նշանակում։ Հրեշտակները բազմանալու պետքություն չունեն, այսինքն դրա անհրաժեշտությունը չկա։ Քրիստոնեական ողջամիտ սուրբ գրային վարդապետությանը ուրիշ խմորներ էլ վտանգ սպառնացին։ Հիսուս դրանց դեմ էլ զգուշացրեց Մարկոս 8:15 Նայեցեք ու զգուշացեք փարիսեցիների, սրանք ամենախայտարակն էին, ու նաև Հերովդեսի խմորից, ահավասիկ խմորի ևս մեկ տեսակ։ Մատթեոս 22-րդ գլխում գրված է Հերովդեսյանները, լավ սրանք ովքեր էին։ Քաղաքական կուսակցություններ Հերովդեսի իշխանությանը աջակցող եւ բացառապես բաղկացած էր հրեաներից, այնպես որ սրանք ատված էին մնացած բոլոր հրեաների կողմից, սրանց համարում էին դավաճաններ, որ դուք կայսրի կողմնակից եք, սրանք էլ իրենց քաղաքական աջենդան օրակարգ ունեին, որպեսզի Հերովդեսի զորության տակ լավ արևոտ օր ունենան, այսինքն իրենց համար բարիքներ լինի։ Ղուկաս 13:3-ում Հիսուսին եկան եւ ասեցին. այստեղից գնա, Հերովդեսը քեզ սպանել է ուզում։ Նույն նպատակը ունեին նաեւ Հերովդեսյանները։ Լավ, փարիսեցիները ատում էին Հերովդեսյաններին, բայց քանի որ երկուսի շահերը իրար հետ համընկավ, երկուսն էլ Քրիստոսի դեմ էին, իրար հետ բարեկամացան։ Իմ թշնամուս թշնամին, իմ բարեկամս է սկզբունքով, միայն այս հարցով, բայց իրար ատում էին ամեն կերպերով։ Եվ եկան միաբանված Տեր Հիսուսին փորձելու, Մատթեոս 22-րդ գլուխն է սա, 15-ից 22 համարները։ Այն ատեն փարիսեցիները խորհուրդ տվին, որպեսզի որոգայթ լարեն խոսքով։
Իրենց աշակերտները Հերովդեսյանների հետ մեկտեղ իրար ատում եք, բայց միաբանեցիք, չէ, որովհետև սատանան ուղղորդեց նրանց։ Ղրկեցին անոր եւ ասին. Վարդապետ, գիտենք թե ճշմարտը խոսես եւ ճշմարտությամբ Աստծո ճամփան կսորվեցնես, ու մարդու համար հոգը չէ, քանզի մարդո երեսպաշտություն չէ սներ։ Ուստի մեզիս է, քեզ ինչպես կերևա, պետք է գայսրին դուրք տալ թե ոչ։ Քաղաքական հարց է, եթե ասեր ոչ, կայսրը, հասկանում եք, դուրս էր գալիս, որ Քրիստոս կայսրի դեմ է։ Հիսուս գիտնալով անոնց խորամանկությունը սավ, ինչու զիս կփորձեք կեղծավորներ, ցույց տվեք ինձ Տուրքին դրամը, անոնք դահեկանը բերին իրեն, հարցուց անոնց, որունն են այս պատկերը եւ գիրը, ըսավ անոր, կայսրին, այն ատեն նրանց ասեց Տեր Հիսուս, ուրեմն զայն որ կայսրինն է, կայսրին տվեք, այն որ Աստծունն է, Աստծուն տվեք, երբ լսեցին, զարմացան, թողեցին ու գնացին։ Քրիստոսի միտքը ունենալը այսպիսի իրավիճակների մեջ մեզ պիտի օգնի, որ դատարկա գլուխներին կարողանանք պապանձեցնենք, նրանք ովքեր որ իրենց մի բան են կարծում, մի երկու տող կարդացել են, գալիս են մեր հավատալիքներն են քննում։ Այ ոչնչություններ, ամենատկար հավատացյալը ձեզ ջուրը կտանի ու ծարավ հետ կբերի, որովհետև հավատում է մեռելների հարությանը, որովհետև հավիտենական կյանք ունի եւ այս կյանքի նպատակը ամբողջացրել է։ Հիսուսի անվան եւ քրիստոնեական շարժման ու արտնության դեմ եղել են կղերականները դարեր շարունակ, որովհետև նրանք ներկայացնում են կրոն եւ հավատք անհամատեղելի են, իրար հակառակ են, որովհետև կրոնը ասում է այս բաները պիտի անես, հավատքը ասում է ճշմարտապես անկեղծությամբ հավատա։ Միջև այսօր Աստծո խոսքի քարոզության դեմ են, նշանակում է ում դեմ են, Աստծո դեմ են, նշանակում է Քրիստոսի դեմ են, նույնը նաև քաղաքական բոլոր կառույցները, ասենք ձեզ, սատանան այդպիսիներին ուղղորդում է, որովհետև իրենք հասարակության մեջ ազդեցիկ են, որ այդ միջոցով ավելի արդյունավետ ձևով սատանայի գործը առաջանա։ Վերադառնանք առակին։ Կինն էր խմորը սարքում, ով է կինը։ Եթե կին, առասպելականները անմիջապես, դեռ բերան չբացած ասում են, Հիսուսի մայրն է, Մարիամը։ Խմոր է շաղում, ինչ լավ գործ է անում, եւ այդ շաղվածքը գնալով աճում է, մեծանում է, այդ ձևով ամբողջ աշխարհը քրիստոնյա պիտի դառնա, ինչ լավ է, կեցե։ Մարիամին մի շարք տեղերում մատնանշում են, որ բոլորովին այդ նշանակությունը չունի։ Եկեք կարդանք։ Հայտնություն 12-րդ գլխում մեծ նեղության շրջանի մի դեպք է նկարագրված, անապատ փախչող կինը եւ վիշապը, որ սատանան է, եւ նրան ներկայացուցիչ երկրի վրա ով է, իր որդին ները, պիտի հետապնդի այդ կնոջը, որ ծնանելու վրա է, եւ ասում է այդ զավակը երկինք վերցվեց, կինն էլ անապատ փախավ, ասում են, տեսնում եք, սա Մարիամն է։ Մասնավոր քարոզախոսություն ունենք, անապատ փախչող կինը։ Այնտեղ ամենայն խորությամբ եւ ապացույցներով ներկայացված է, որ այդ կինը ներկայացնում է Իսրայելը։ Նաև հետևյալ հանգամանքի վրա էլ ծանրանում են ասելով, որ այստեղ էլ ներկայացվածը Մարիամն է։ Երեմիայի մարգարեություն 7-րդ գլուխ 18 համար։ Տղաները փայտ կհավաքեն, հայրերը կրակ կվառեն, կանայք խմոր կշաղեն
երկնքի թագուհուն բլիթներ շինելու համար եւ օտար աստվածներու ըմպելի նվերներ մատուցանելու, որպիսի զիս բարկացնեն։ Եվ ասում են երկնքի թագուհին, ով է? Մարիամն է։ Ով է երկնքի թագուհին? Իշտարն է ասորական, բաբելական աստարոֆտն է։ Եվ հայերի մեջ ով է? Աստղիկը, սրանք կուրքեր են, եւ Աստված իրենց դատապարտում է ասելով, որ ձեր տղաները փայտերը բերել են, հայրերը վառում են, ձեր կանայք խմոր են շաղում, որպիսի պաշտեն երկնքի թագուն։ Երկնքի ասվածը չի նշանակում երրորդ երկնքի, միթե այնտեղ թագուհի կա, այնտեղ կա թագավոր, որ ամբողջ տիեզերքի թագավորն է, նրա անունը Հիսուս Քրիստոս է։ Երբ որ ասում է երկնքի, ի նկատի ունենք այս օդի ամբողջ շրջանի առաջին եւ երկրորդ երկինքները, որի իշխանության իշխանով է Սատանան ինքն է։ Եվս մի քանի համարներ Երեմիա 44-րդ գլուխ 16-ից 19։ Տիրոջ անունով մեզ խոսած խոսքիդ մենք մտիկ չենք կներ, Երեմիային են ասում, այսինքն ապստամբում ենք։ Հապանշուշտ մեր բերնեն ելած խոսքը պիտի ընենք, երկնքի թագուհուն խունկ ծխելով եւ անոր ըմպելի նվերներ մատուցանելով, ինչպես էինք մենք ու մեր հայրերը եւ մեր թագավորներն ու մեր իշխանները, Հուդայի քաղաքների մեջ եւ Երուսաղեմի փողոցների մեջ, ուր հացով կշտացանք եւ հանգիստ էինք ու չարիքը չտեսանք, սակայն այն ատենեն ի վեր, որ երկնքի թագուհուն խունկ ծխել է եւ անոր ըմպելի նվերներ մատուցանել է ետ կեցանք, ամեն բանի կարոտ եղանք եւ սրով սովով հատանք, երբ երկնքի թագուհուն խունկ կծխենք եւ անոր ըմպելի նվերներ կմատուցանենք, միթե առանց մեր այրերու հրամանի զանիկա պաշտելու համար բլիթներ կշինենք ու անոր ըմպելի նվերներ կմատուցանենք։ Հասկանալի է, չէ՞։ Այսինքն, երբ որ երկնքի թագուն, այլ կերպ ասած, դրա հետևում Սատանան է, նրան երբ որ պաշտում ենք, ամեն բան ունենք։ Եվ Սատանան Տեր Հիսուսին, որ փորձում էր ինչ ասաց, ինձ երկրպագի այս ամենը քեզ կտամ, որովհետև ինձ է տրված։ Ում որ ուզի կտա եւ տալիս է։ Եվ նորահավատ հավատացյալներ կան, որ այսպես են ասում, նախքան հավատքի գալ ինչ լավ էր մեզ համար, գիտեք, հաջողությունները շատ են, հենց հավատքի եկանք, հարցակումները եղավ, բա պիտի լինեն, դրա համար պիտի վճարես, ինչով, դու հավիտենական կյանք ես ձեռք գցում, մի նժարի վրա գտնում է այս երկրավոր բարիքները, որ մի օր պիտի վերջանա, իր իմաստի մեջ ամբողջ ինչ է, մի փոր հաց է, այդ չի, հա? Պիտի վերջանա, պիտի գնա, բայց հավիտենական կյանքը մյուս կողմում է տրված, որն ես ընտրում դու։ Հիսուսի մայրը, Մարիամը, մեր փրկչի մայրը, տիրամայրը, մեզ համար սիրելի մի անձնավորություն է, ամենայն սեր և հարգանք նրա անվանը, և երբևէ թույլ չենք տա, որ նրա անվանը ցեղ նետվի, բայց պիտի իմանանք սահմանը, սիրել, բայց ոչ երբեք պաշտել, դա կռապաշտություն կնշանակի։ Տեր Հիսուսի խաչելությունից հետո, երբ որ Հիսուս խաչի վրայից Հովհաննես առաքյալին ասաց ահա քո մայրդ եւ նաեւ մոր ասաց ահա քո որդիդ, դրանից հետո Մարիամին որևէ տեղ չենք տեսնում։ Հետևաբար այստեղից այնտեղից խմոր շաղող կինը, երկնքի թագուհին, այս ցնորական գաղափարները մերժենք։ Երբ որ լսեք, իմացեք, որ մարդահնար են դրանք։ Ուղղակի ցնդաբանություն։ Լավ, հարցը նորից մնում է, ով է այդ կինը։ Միգուցե հայտնի հացթուղ տիկին բավականը, դե բավական եղավ։
Վերիշենք, խմորը ներկայացնում է չարը, մեղքը, հակաաստվածայինը։ Այդ կինը չարի ոգին է։ Սուրբ գրքի մեջ ում ոգին է դա? Կին։ Ասեք, Հեզաբելի ոգին է, հակառակության ոգին է, այն ոգին է, և դրա հետևում այդ կինը Հեզաբելը, որ Աստծու մարդուն Եղիային սպառնում էր, որ նրան պիտի սպանի։ Այս կնոջ ոգին է խմորում այս զանգվածը։ Ասել է, թե զանգվածը ով է խմորում, Սատանան ինքը, բայց գործածում է մարդկանց։ Չարության համար է այս ամենը։ Մեկ անգամ ևս Պողոս առաքյալի գրածը Կորինթացիներին, առաջի Կորինթացիս 5:8, տոն կատարենք ոչ թե հին խմորով և ոչ էլ չարության և անզգամության խմորով, այլ անկեղծության, ճշմարտության անխմոր հացով, այսինքն առանց մեղքի, առանց սխալ գործերի, մերժելով հակաաստվածայինը, սխալ վարդապետությունները, մոլար վարդապետությունները։ Հեզաբելի չարության ոգին և նրա վրա եկող դատաստանը տեսնում ենք Հայտնություն 2-րդ գլուխ 20-ից 23 համարների մեջ։ Թվատիրի եկեղեցուն է գրված, բայց քո դեմ բան ունիմ, որ կթույլատրես Հեզաբել կնոջ, որ ինք զինք մարգարեի անվան է, և իմ ծառաներից մոլորեցնելով սորվեցնե պոռնկություն անել և կուռքերի զոհվածներից ուտել, անբարո կյանք և կռապաշտություն, երկու բան եք տեսնում։ Ես անոր ժամանակ տվի իր պոռնկության համար ապաշխարելու, բայց չապաշխարեց։ Ահա ես զանիկա անկողին պիտի ձգեմ ու անոր հետ շնություն ընողները մեծ նեղության մեջ, եթե իրենց գործերի համար չապաշխարեն։ Անոր զավակները պիտի մերցնեմ ու բոլոր եկեղեցիները պիտի գիտնան, թե ես եմ նա, որ երիկամունքները կքննեմ, յուրաքանչյուրին իրենց գործերի համար պիտի հատուցանեմ։ Ավասիկ Հեզաբելի և նրա գործուն ոգու դատաստանը ինչպիսին պիտի լինի։ Հեզաբելը որպես խորհրդապատկեր է վերցված հին ուխտից, այդ ոգիով այսօր շատեր կան, որ Աստծո դեմ գործում են։ Ուրեմն այդ ոգին խաբեության, չարության և ամեն սխալ ու սուտ վարդապետությունների ոգին է։ Առակի նպատակ ինչ էր։ Երկնքի թագավորության։ Քանիցս ճշգրտել ենք, ինչ է նշանակում երկնքի թագավորություն, դա Աստծո թագավորության տեսանելի ներկայությունն է երկրի վրա։ Այլ կերպ ասած, Քրիստոսի հազարամյա թագավորությունը հաստատվելուց առաջ այս գործընթացը պիտի տեղի ունենա, մինչև որ թագավորությունը հայտնվի։ Ուրեմն այդ խմորը պիտի սկսի աճել, պիտի սկսի մեծանալ ու խմորվել, որպեսզի ամբողջ զանգվածը խմորի։ Հոգևոր դաշտը դարերի ընթացքում այսքան հեղուկ չի եղել, ինչքան որ ներկայիս։ Որտեվ մեկ այլ երկնքի թագավորության առակի մեջ ներկայացված է ցորենը և որոմը։ Եվ վերջին ժամանակների մեջ սատանան պիտի ցանի որոմը։ Որտեղ պիտի ցանի։ Աստծո եկեղեցու մեջ։ Երբ որ աշակերտները ասեցին, ելենք, քաղենք, ասաց ոչ, թույլ տվեք, որ իրար հետ աճեն, որովհետև դա ձեր գործը չի, հրեշտակները պիտի դա անեն։
հաճախ ծորենը եւ որոմը իրարից չեն տարբերվում։ Երկուսն էլ նույն կերպով սկսում են աճել։ Երբ է տարբերությունը երևում, երբ որ պտուղ պիտի տան։ Ծորենը պտղավորվում է, իսկ որոմը անպտուղ է, մոլախոտ է, այն ժամանակ պիտի այդ բանը տեղի ունենա։ Եկեղեցին աշխարհից զերծ պիտի մնա։ Աստված այդպես է պատվիրում, բայց արի ու տես աշխարհն են մտցրել եկեղեցու մեջ։ Պաշտամունքները դարձել են զվարճություններ, entertainment, թրջկոտան, պարեն, ինչի ձեզ հարցանիք չեն հրավիրում, այնտեղ պարեք։ Աստծո առջև պատկառանք չկա, Աստծո երկյուղը չունեն, այսպիսիները շփացածներ են Տիրոջ առջև։ Քիչ խմորը խմորում է, նրանք ովքեր որ նոր են տեսնում են, կարծում են, որ սա է կերպը այդ ամենի։ Մենք հավատում ենք, այստեղ հավաքվեցինք Տեր Հիսուսի անունով, Տիրոջ ներկայությունն է այստեղ։ Ուստի Տիրոջ առջև պատկառանքով պիտի գանք։ Աստծո հետ խաղալ չի լինի, նա մեր սիրող հայրն է, բայց մենք մեր սահմանը ճանաչենք։ Աստվածաբանության փոխարեն վերջին ժամանակների ամենաժողովրդականություն վայելող բան ինչ է, ինչ են քարոզում, հոգեբանություն։ Փրկության ավետանի փոխարեն, այս ավետանը փրկության ավետանն է, ինչ է քարոզվում, բարգավաճում, prosperity, անպայմանորեն կանեն, քանի որ բարգավաճման կոնֆերանսներ են կազմակերպում, համաժողովներ, պտուղ ինչ պիտի լինի, վարժեցնում են, ինչպես քարոզես, որ ավելի բարգավաճես։ Սուտ բժշկություն անողներ եւ հազարավորներ գայթակղված են, ելնում են Հիսուսի անունը գործածելով, հիվանդությանը քշում են, քշարը, տես հիվանդությունը գնաց, մարդիկ ասում են հավատում ենք եւ գնում են քննում են իրենց վիճակը, շատ ավելի վատացել է իրենց վիճակը, հիվանդությունը ավելի գնալով տարածվում է։ Ոստի վերջին ժամանակների մեջ շատ ինքնակոչներ պիտի ելնեն, իրենք իրենց կոչում տված, ժամանակին, որ լավ թամադա էր, դա չի նշանակում, որ բարձախոսը պիտի վերցնես քարոզես, տեղդ նստի, եթե սուրբ գրային ճշմարտություններին հաղորդ չես, չգիտես, տեղդ նստի, մարդակոչներ, ում որ մարդիկ են մեջտեղ անել, բայց ոչ աստվածակոչներ։ Եվ Տեր Հիսուս բազմաթիվ զգուշացումներ արեց իր գալուստից առաջ, ինչեր պիտի տեղի ունենան։ Մատթեոս 24:11 շատ սուտ մարգարեներ պիտի ելեն, շատերին պիտի մոլորեցնեն, 24 համար, նույն 24-րդ գլխի, սուտ Քրիստոսներ, ոմանք իրենց հռչակեցին Քրիստոս են, ոմանք էլ ծածկված մնում են, բայց իրենց Քրիստոսի տեղ են դնում։ Այն գործառույթները, որ Քրիստոս երկրի վրա անում էր, իրենք էլ նույն բանը անում են, ասելով, որ Հիսուս ասաց, որ ինձնից մեծ գործեր պիտի անեք։ Եթե Հիսուս 4 օրվա մեռած Ղազարոսին հարություն տվեց, իրենք քանի օր մեկ շաբաթ ուրեմն պահեցին, այդ մեռածին, որ դուք էլ գնաք հարություն տաք։ Հիսուսի այդ խոսքը ինձնից մեծ գործեր պիտի անեք։ Հիսուս Աստծո արքայության ավետանը քարոզեց Հրեաստանի տարածքում։ Աշակերտներ ուր գնացին, աշխարհի բոլոր կողմերը, ահա ինձնից մեծ գործեր անելը, սա է նշանակում։ Հրամաններ են տալիս, հռչակումներ են անում։ Քանիսներ ելան Հայաստանում, ասեցին Հիսուսի անունով COVID այս հարուցիչը Հայաստանից դուրս ենք շպրտում։ Այնպես էլ վստահությամբ հռչակեցին, մարդկանց ասեցին վերջ, ալևս չկա, այդ ժամանակներից սկսած շատ ավելի մարդիկ ցավոք սրտի մահացան այս վիրուսի պատճառով։ Ու սուտ մարգարեներ պիտի ելեն եւ մեծ նշաններ եւ հրաշքներ պիտի ցույց տան, որ եթե
կարելի լինի ընտրյալներին էլ մոլորեցնեն իր գալուստի անմիջապես առաջ այսպիսի բաներ պիտի տեղի ունենան եւ երբ որ փակվի դուռը շնորհքի այդպիսիները պիտի գան ասելով Տեր, չէ որ քո անունով մարգարություններ արեցինք, հրաշքներ արեցինք, բժշկություններ արեցինք եւ Տեր Հիսուս նրանց ինչ պիտի ասի ապրեք, շատ լավ գործ եք արել պիտի ասի հետեւյալը ինձ մեկդի կեցեք բոլոր անօրություն գործողներ այսինքն Հիսուսի անունը գործածեցին բայց իրենց սրտի ցանկությունները առաջ տարան ես ձեզ ընդհանրապես չէի ճանաչում Աստծո խոսքը պատմություններ սուտ հայտնություններ սուրբ գրքից դուրս ելած բաներ եւ հայտնության 22-ում կարդում ենք եթե մեկը այս մարգարեական խոսքերի վրա մի բան ավելացնի Աստված էլ նրա վրա պիտի ավելացնի այն բոլոր հարվածները որ պիտի գան տեսիլքներ են տեսնում օրինակ մեկը տեսիլք է տեսել ինքնաթիռը թռչում է վրան գրված է Pfizer եւ այդ ինքնաթիռի ետևից կրակի կայծեր են գալիս երկրի վրա ժողովուրդ զգուշացեք Pfizer-ից ուրեմն Pfizer-ից զգուշանան բայց Moderna-ից Johnson-ից Sputnik-ից չէ ինչ է սա նշանակում այսպիսի դատարկություններ կամ որպեսի մարդկանց մեջ վստահություն ներշնչեն, ինչպես Պողոս առաքյալ ասաց, երկինք հափշտակվեցի, մարմնով էր չգիտեմ, առանց մարմնի չգիտեմ։ Այսպիսիներն էլ հափշտակվում են, գնում են, գալիս են, ցնորություններ են պատմում, երբ որ Պողոս առաքյալ ասաց, լսեցի, բայց մարդը արժանի չէ, որ այդ բաները նրանց պատմվի։ Եվ այս ամենը որպես Աստծո խոսք ցավալի է, ինչ ժամանակների մեջ ենք ապրում։ Այո, հոգևոր դաշտը այսքան հեղուկ չի եղել, որքան որ վերջին ժամանակների մեջ։ Եվ Տեր Հիսուս ասաց, եթե որդին մարդո գա, երկրի վրա արդյոք հավատք պիտի գտնի։ Վերջին ժամանակների եւս մեկ պատկեր Պողոս առաքյալը գրեց Տիմոթեոսին, 2 Տիմոթեոս 4:3-4 համարները։ Վասնզի ժամանակ պիտի գա, որ ողջամիտ վարդապետության պիտի չհամբերեն։ Այսինքն Սուրբ գրքից քարոզվող բաներին չպիտի համբերեն, հապա հաճելի բաներ լսելու մարմանջով, իրենց ցանկությունների համեմատ վարդապետներ իրենց պիտի դիզեն, որ միայն ու միայն իրենց տրվի հաճելի բաներ։ Եվ ճշմարտությունից ակաժները պիտի դարձնեն ու առասպելների ետևից պիտի մոլորեն։ Զգուշանանք մոլար վարդապետություններից, դուրս նետենք ամեն խմոր, այն ինչ որ սատանայի ոգին հունցում է, որ մեծանա և աճի, մեղքը, չարությունը, մերժենք հերձվածող ոչ սուրբ գրային վարդապետությունն է։ Ինչ ենք փնտրում։ Աստծո կամքն եք փնտրում։ Այստեղ է։ Աստծո պատվիրանները այս գրքի մեջ է։ Անցյալը, ներկան, ապագան որտեղ է։ Այս գրքի մեջ է։ Ուրիշ Աստծո խոստումները այս գրքի մեջ է։ Մեր գնալիք տեղը այս գրքի մեջ է։ Մարդկության վախճանը այս ամեն բան Աստվածաշնչի մեջ ամփոփված է։ Ուրիշ տեղ մի փնտրի։ Հետևաբար ճանաչենք այդ խմորը, որ գնալով ավելի խմորվում է, մյուս կողմից նաև սպասելով Տեր Հիսուսի գալուստին, որովհետև այս ամենը իր գալստյան ոտնահետքերն են։ Հիսուս շուտով պիտի հայտնվի։ Այդ երանելի պահը, երբ որ փողը պիտի հնչվի, եւ մեռելները առաջ հարություն պիտի առնեն առանց ապականության,
Իսկ մենք էլ, որ ողջ ենք մնացել, մեկ ակնթարթի մեջ պիտի հափշտակվենք Տիրոջ առջև ելնելու։ Ուստի մեկս մեկ այս խոսքերով մխիթարենք։ Աստված օրհնի իր խոսքը եւ ձեզանից ամեն մեկին ամեն։